Çok şey. Bu lisi taş yapın. Yerkusin yere kropa yapaklar. Abovyan Povotsov Verevi masiç salanım ենք դեպի Abovyan Povotsi ներքևի մաս. Գնանք ինչ կստացվի. Մոտենում ենք Կորյունի խաչմերուկին. Կորյուն փողոցը անցնում ենք. Հիմա Իսահակյանի խաչմերուկն է, Իսահակյան փողոցի հետ. Ես է Իսահակյանը. Ես էլ Մոսկովյան փողոցը. Ստեղ հետիոտների ուսիչում են։ Առանձնապես շոգ չի։ Ով էլ իհարկե չի բոլորովին, երևի պետք է ջերմաստիճանը նայել մի հատ։ Երկուսանց հինգը Աբովյանի վրա ենք, Աբովյան փողոց, են էլ Սայատնով փողոցն է, մեքենաները որ գնում են։ Սրցա այդ նովա պողոշնի։ Ստեղ էլ Աբովյան նավորիչնենք։ Աբովյանը Սայատ նովայից ներքև։ Ես մանկական պատկերասրահն է, Թումանյան փողոց դեռ չենք հասել։ Այդ Թումանյանը երևաց արդեն ինտերդև։ Ես սրճարանը բացեցին, նոր է բացվել, ստեղ առայց լուվր խանութն էր։ Միջալս փողոցը, որ անցնում էր ըստեղան, Նարեկ Դուրյանն է, Հովհան Դուրյանի տղան, ռեժիսորը ինքը։ Մանյանը անցանք, նայք ինչ շատրվանը, հզոր, կար բայց սենց հզոր չէր, ես համոտենակ նայինք, ես Կինովոսկայի առջևը, Ազնավուրի հրապարակը, ես համոտեցանք, ես հայլի է, Օրիֆլեյմի ռեկլամայա։ Հիշում եք, մեր մոտ
Ոսկե ծիրանն անցնում է սուրերը։ Իսկ հիա հարցական դրած։ Ես կողմը սենց էկզոտիկ տեսարանը, տաքսիստներն են, ոսկե ծիրանչիներին են սպասում։ Հարցականը երևի ովքը շահի, հա։ Ես էլ մի քիչ հեռվից, ես էլ Շատրվանը։ Հավեսա, հիմիշ չէ աշխատում որ, ընդեղ էլ գործ են անում, շենք են սարքում։ Ձեր նկարիչների միությունը դիմացի կողքի սրճարանով, կոպեկ էր կոչում, նշում եք, հանճարանոց էին ասում։ Ես էլ Երևան ռեստորանն ասենց դուրս եկել, ինչ որ սիրում եմ։ Ես էլ ժողովուրդը գալիս է։ Ես հյուրանց հիմա կոչում եմ Golden։ Ես էլ ես եմ։ Ես չէ այն ուրսը։ Հոշումա կոպեկը, արդի ռոյալ։ Հետև քամի սկսվեց, ես Աբովյան Թումանյան խաչմերուկն եմ։ Դե լավ մնաք, ստեսնձ ես։